Ողջույն, այսօր վերջապես իմ խոստացած գաթայի կտրվածքները ցույց կտամ։ Երեք գաթայի կտրվածք, շքեղ տարբերակներ, իհարկե շերտավոր խմորով։ Այս ձեթով շերտավոր խմորի պատրաստման տարբերակը կգտնեք իմ ալիքում, ես հղումը անպայման կթողնեմ տեսանյութի տակ։ Համեղ անուշաբույր խորիզի նոր տարբերակ եմ առաջարկելու։ 1.5 բաժակ ալյուրին, կավելացնենք 1.5 բաժակ շաքարավազ։ Խորիզի բաղադրատոմսը շատ ավելի թեթև է և մաչելի, պարզապես հալվում է բերանում, չծանրացնելով շերտերը, ընդհակառակը նպաստելով, որ ավելի լավ բացվեն։ Կես բաժակ ձետ կլցնենք, այո, մեզ հայտնի հայկական խորիզի բաղադրատոմսը, որի տարբերակը նույնպես կա մեր ալիքում, կարաքով կամ յուղով ենք պատրաստում, մի պտղունց վանիլին կավելացնենք մեր խորիզին և կխառնենք, խորիզն ու խմորը ձեռքեր են սիրում, ասում են հմուտ խոհարարները, մեր տատիկները։ Անցնենք ձեռքով խառնելու և անուշ բուրող խորիզին, նաև մեր սերն ու ջերմությունը փոխանցելուն, որը առավել համեղ կդարձնի մեր գաթաները։ Ձեռքով խառնելուց պետք է ստացվի փշրվող խորիզ, այսպես բուր անելուց լավ հավաքվող, բայց արագ էլ քանդվող զանգված պետք է դառնա, պարտադիր անուշ բույրով։ Խորիզն արդեն պատրաստ է, խմորն էլ իր հերթին է սպասում։ Սա հենց այն խմորն է ձեթով, որը չստացվելու տարբերակ չունի, ինքներդ էլ շատ եք գրել ձեր գոհունակության մասին։ Եթե որևէ մեկը կա, որ դեռ չի օգտվել այս շերտավոր խմորի բաղադրատոմսից, ապա անցեք իմ ալիքի այս հղումով և անմիջապես դիտեք։ Մեկ գունդը հանենք, ալրոտ հարտակի վրա սկսենք բացել։ Նախ շերտավոր խմորները ցանկալի է մատներով կողքի տալ, որ ավելի լավ պահպանվեն կողքի շերտերը, հետո նոր գրտնակելուն անցնել։ Գրտնակենք հնարավորինս բարակ և տարածական շերտ ստանալով։ Մեկ կարևոր նրբություն ևս. շերտավոր խմորների գունդը ցանկալի է միշտ դնել այն ուղղությամբ, որ փակվել է, և գրտնակելիս շուռ ու մուրճ տալ, այլ սկզբնական դիրքում ստանալ այդ լավ բացված շերտը։ Մեզ նման ահա այսպես. Վրան ամբողջ երկայնքով պետք է խորիզ շաղտանք և մատներով տարածենք։ Այսօր ես ձեզ ցույց եմ տալու 3 կտրվածքի տարբերակ, դրանց տարբերակները իհարկե շատ բազմազան են, ես կներկայացնեմ ամենագեղեցիկներն ու միաժամանակ բավականին պարզերը։ Գեղեցիկ կտրվածքների առաջին տարբերակի համար հարկավոր է խմորը գլանակաձև փաթաթել, խմորի եզրը թողնելով գլանակի տակ։ Մի փոքր հարթեցնենք մեր ստացված գլանակը, սկզբում ձեռքերով, հետո գրտնակով։ Լավ կտրված ստանալու համար հարկավոր է ունենալ լավ սուր դանակ առանց ատամների, որը հստակ շերտեր կձևավորի։ Հնարավորինս շեղակի կտրում ենք մեր գլանակը։ Եթե ուզում եք առավել շատ փռված շերտեր, ապա կտրեք ավելի շեղ և ավելի բարակ կտորների վերածեք յուրաքանչյուր հատիկ գաթան։ Այժմ պետք է շարենք ջեռոցի տապակի յուղատղտի վրա, իրարից հեռու ենք դնում, որպեսի թխվելու ընթացքում բացվեն և չկպնեն իրար։ Գաթայի վրան պետք է ձուկսենք, պարտադիր գեղեցիկ գույն ու փայլ ապահովելու համար, երբեմն նաև այս զվին մածուն կամ կաթեն ավելացնում, դա էլ է տարբերակ։ Այս ընթացքում հարկավոր է ջեռոցը լավ տաքացնել, որպեսի ջեռոց դնելուց անմիջապես հետո շերտերը միանգամից փքվեն։ Շերտավոր խմորի շերտերի որակը ուղիղ համեմատական է լավ ջեռոցի հետ։ Իմ ջեռոցը ընտիր թխվածներ է թխում 180-ից 190 աստիճանում։ Գաթան կթխենք այսօր 190 աստիճանում, որն իդեալական է կոնկրետ այս բրենդի և այս մոդելի ջեռոցի դեպքում։ Մնացած դեպքերում էլ կարծում եմ, այս ջերմաստիճանը լրիվ նորմալ է բարձացող լավ շերտեր ստանալու համար։ Մոտ 20-ից 25 րոպեի ընթացքում կթխվեն։ Բազմաթիվ ռեժիմներից կընտրեմ վերև ներքև տարբերակը սկզբի համար, որը բոլորդ էլ կունենաք։ Գաթաները թխելիս վերջում նաև կարող եք կոնվեյերով ռեժիմ միացնել, եթե կա ձեր ջեռոցում, գաթաները օդով հագեցնելու և առավել խրթխրթան դարձնելու համար։ Արդեն երբ է թխված և պատրաստ դուք ձեր ջեռոցից կախված կկողմնորոշվեք հաստատ, հանելուց առաջ պետք է ահա այսպիսի կարմրաթուժ գաթաներ ունենանք։ Առաջին կտրվածքը սա է, արդյունքը շատ գեղեցիկ է, իմ ամենասիրելի ձևածներից մեկն է։ Խորիզը լրիվ հալվել է մեջը, նաև ձեթի շնորհիվ է, որ խորիզը ծառելուց հետո գաթայի չի գնդվի նրա մեջ։ Միշտ կսառեն այս տարբերակի գաթաները, մենք անցնենք երկրորդ տարբերակին։ Նույն սկզբունքով և ուղղությունը պահպանելով բացենք հաջորդ գունդը։ Խորիզը նույնությամբ տարածենք ողջ շրջանի տրամագծով,
Այս կտրվածքի համար խմորը պետք է վերաբերենք այս լայնությամբ. Երկու անգամ այս կողմից, երրորդը արդեն եզրը վրա կտանք. Եզրը հնարավորինս կկպցնենք խմորին. Ցանկության դեպքում կարող եք ավելի նեղ ծալել, երկու անգամի փոխարեն ասենք 4 անգամ, առավել շատ ժերտեր ստանալու համար։ Դիմենք մեր սուր դանակին կրկին։ Ուշադրություն դարձրեք կտրվածքի նրբությանը։ Ոչ թե պարզապես եռանկյունիների ենք վերածում, այլև յուրաքանչյուր հաջորդը ոչ թե հենց անկյունից ենք ընտրում, այլ մի փոքր կես սանտիմետր ներսից, ներքևից, որպիսի մեր եռանկյունը քիթը բացվի թխվելու ընթացքում։ Եթե հենց գլխից կտրեք, հնարավոր է խմորի փոքրիկ հատված պահի և գաթա եզրային մասը չի բացվի։ Սկզբունքը սա է։ Վրան չենք մոռանում ձուն քսել և ուղարկել ջեռոց։ Նույն կերպ և նույն ջերմաստիճանում 20-25 րոպե թխվելուց հետո հանում են։ Ահա սա էլ բադիկի կտուց կոչվող կտրվածքն է։ Այլ ոչ պակաս գեղեցիկ կտրվածներից հենց այս երեքն եմ ընտրել և հենց այս տեսանյութը հավաքի 10,000 լայք, ես խոստանում եմ ձեզ ևս 3 հետաքրքիր գաթայի կտրվածներ կհասնել։ Անցնենք երրորդ տարբերակին։ Երրորդ գունդն էլ բացենք։ Խոհանոցում իրենց առաջին քայլերը անող աղջիկներին ցանկանում եմ վստահեցնել, որ խմորից պետք չէ վախենալ, այլ պետք է նրան ընդամենը հունցել, հետո գնդել, հետո գրտնակել և թխել։ Այսքան պարզ է ամեն ինչ իրականում, անգամ շերտավոր խմորով չափազանց բարդվացող կտրվածքները։ Վստահեցնում եմ ձեզ։ Պետք է կտրատենք մոտավորապես այս չափսի քառակուսիների։ Այս քառակուսիների ներքևի ձախանկյունում փոքրիկ կտրվածք անենք, որտեղից վերևի աջ եզրն ենք կպցնելու։ Երկայնքով խորիզ լցնենք յուրաքանչյուր կտորի մեջ 1 գդալի չափով։ Այնուհետև վերևի աջ անկյունը քառակուսու մտցնում ենք ներքևի ձախ անկյան կտրվածքի մեջ։ Ահա այսպես։ Չենք մոռանում նաև ձուքսելու մասին։ Դե արդեն ուղարկում ենք ջեռոց, նույն սկզբունքով ու ժամկետներում թխվելու։ Այս կտրվածքը շատ գեղեցիկ է մատուցել շաքարի փոշով։ Սա էլ շարենք նախորդների կողքին և արդեն հավաքենք բոլորին թեյի մտերմիկ սեղանի շուրջ երեկոն անցկացնելու։ Դե եթե շատ հավանողներ կլինեն սեղանի շուրջ և բաղադրատոմսը կխնդրեն գաթայի, կարող եք իմ ալիքի մասին պատմել, որտեղ դեռ շատ հետաքրքիր բաղադրատոմսեր եք գտնելու։ Դե ինչ, բարի, ախորժակ։